Սալիկների 1 քառակուսի մետրաս կսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Շնորհակալություն, եթե շատ հակիրճ ներկայացնենք, թերևս վերջին տարիներին արձանագրված տնտեսական աճը կարող եմ ներկայացնել, նշեմ, որ 22 և 23 թվականներին Հայաստանը իր տնտեսական աճի տեմպերով եղել է աշխարհում առաջատար տասնյակում, և այս տարի ևս ունենք շատ բարձր աճի տեմպ, և նույնպես կլինենք աճով առաջատար երկրների շարքում, մասնավորապես 22 թվականին Հայաստանում արձանագրվել է 12.6% տնտեսական աճ, 23-ին 8.3%, որը օրինակ աշխարհում տնտեսական աճի տեմպով եղել է 4-րդը, իսկ Եվրոպայում առաջինը։ Այս տարի առաջին կիսամյակում մեր տնտեսական աճը 6.5% է կազմում, և մի հանգամանք նշեմ, իշխող կառավարող քաղաքական ուժը ներկայացել է հանրությանը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը որպես հետևյալ խոստումով, որ կունենանք մենք տարեկան միջին 7% տնտեսական աճ, ինչ է դա նշանակում, դա նշանակում է, որ 5 տարի հետո մենք մեր հնան 50%-ով կավելանանք և 10 տարվա ընթացքում կկրկնապատկվի։ Այդ 7%-ի, այսպես ասած, գաղափարը այդտեղից է եկել, և մենք ինչ ունենք, 21 թվականի համար ունենք 7.6% տնտեսական աճ, 22-ի համար 12.6, 23-ի համար 8.3, և այսպես շարունակ, և մեր թիրախը, չնայած որ այս տարվա համար 7% է, այնուամենայնիվ ես ուզում եմ վստահաբար ասեմ, որ մենք արդեն շատ մոտ ենք հնան 50%-ով ավելացնելու ցուցանիշին, այսինքն գրեթե ապահովել ենք այդ ցուցանիշը, նույնիսկ եթե, այսպես ասենք, իհարկե մենք մեր թիրախը շարունակում է մնալ 7%-ը, բայց տեսականորեն անգամ շատ ցածր դեպքում տնտեսական աճ լինի անգամ 25 թվականին, ապա կառավարությունը իր այս խոստումը վստահաբար կկատարի։ Սա ինչ է նշանակում, որ մենք մեր խոստումից ավելի բարձր, այսինքն մեր հնգամյակում արդեն իսկ պարզ է, որ մենք շատ ավելի բարձր տնտեսական աճ միջինում կունենանք, քան խոստացել ենք, և խոստումը ամբողջովին կկատարվի։ Եթե ամփոփելու լինեմ, սա ինչ հետևանքներ է ունեցել և ինչ քաղաքականությունների արդյունք է, որպես այդպիսին մեր քաղաքականությունները, իմ ձեռքին է նաև Հայաստանի Հանրապետության ներդրումային միջավայրի ուղեցույցը, որտեղ մենք բազմաթիվ մի քանի տասնյակ տնտեսական աջակցության ծրագրեր ունենք։ Մենք չկա գրեթե տնտեսական գործնեության ոլորտ, որտեղ մարդը ուզենա ներդրում անի, և պետությունը իր հետ համատեղ, կարելի ասել, այդ ներդրումը չի անի և իրեն չի աջակցի։ Սա առաջին հերթին հենց այդ քաղաքականության արդյունք և հետևանք է, և մենք շարունակելու ենք սա, և նաև պետք է նշեմ, որ առիթներ դեպքում կանրադառնանք տարբեր ցուցանիշների, որոնք այս տարիների ընթացքում բարելավվել են, այսինքն Հայաստանը ներդրումային միջավայրի առումով դարձել է շատ ավելի գրավիչ և հարմարավետ երկիր, իհարկե նաև շատ նաև անվտանգ են Հայաստանում ներդրումները։